եվ այսպես սուշադրություն հրատապ տեղեկատվություն միացեք մեր ալիքին եւ այս տեսանյութիդակ սեղմեք հավանել կոճակը իսկ մենք անցնում ենք առաջ Ադրբեջանի գլխին կուտակվում են սևսև սև, ամպեր մենք իարկետե եղեկացրեցինք հետեւյալը որ Դոնալդ Թրամփը խոսել է 120.000 էթնիկ զդման յենթարկված արցախցիների մասին եւ դատապարտել է այդ Երևույթը այսքան Ադրբեջանի գործողությունները Եվրոխորհրդարանը խոսելը դրա մասին դատապարտել եւ Եվրոխորհրդանի միջազգ համագումարներ հստակեցրել են հետեւյալը որ մոտ ժամանակներում Ադրբեջանում կայանալիք մեծ միջոցառումը որը վերաբերվում է միջազգային կլիմային եւ այդ կլիմայի փոփոխության դեմ պայքարին այդ միջազգային մեծ միջոցառումը չի կարող տեղի ունենալ Բաքվում այն պայմաններում երբ Բաքվում պահվում են ռազմագերիներ նախագահներ նախին եւ ոչ այդքան էլ նախին էս քնարայքարությունյան եւ այլն միլիարդատեր Ռուբեն Վարդանյանը, որը Արցախի պատմության մեջ այս մարտը, չգիտես, ինչ վնասած է տվել ադրբեջանին։ Իրանք ասում են, որ ինքը ֆինանսավորելա աղաբեկչություն եւ այդ աղաբեկչությունը ըստեղության է նա, որ Արցախում զինվել են եւ բանակ են ստեղծել, պաշտպանել են սեփական անվտանգությունը եւ ադրբեջանի ռեկովերսիոնը Դա ներկასմա որպես ահաբեկչություն։ Միջազգային հանրությունը շատ լավ հասկանում է թե ինչ է, ինչ է, կարողանում է իրերը կոչել իրենց իսկ անուններով եւ Ադրբեջանի նախագահին շատ լավ է կոչեցին իր անունով, որ այդ երկրում չի կարող նման մասշտաբի միջոցառում տեղի ունենալ։ Իհարկե, Եվրախորթում միջև այսել շատ են խոսել Ադրբեջանի դեմ, բացի Եվրոխորթի անտամիշար կարկարուն պետությունը շարունակաբար զենք են վաճառում։ Ադրբեջանի եւ ворош պատգամավորների խոսքեր դառնում են ուղակի փուչ, անիմաստ եւ անտեղի։ Կարծես փորձում են բալանսը ապահովել, որ իրանք ժողովրդաբար երկրներից են եւ այդ ժողովրդաբարությունը ընդհատում ը նայ վկնդատել ո՞ր ժողովրդաբար պետություններին այս դեպքում ադրբեջանին եւ իրանը իրանց գործ անում են գալիս են եվրոխորթան քննադատում են 3 օր ան գնում են իրանց տուն հանգստանալու քննադատությունից բացի շոշափելի արդյունքներ չկան այսքան մի համանափակու մի սանկցիա եվրոպայի եւ ադրբեջանի միջեվ լարված հարաբերություններ մեկը չկա կաննի ասի այդ 120000 հայերը պետքա վերադառնան եւ ոչ միայն ասի այլ նա հստակ դրա բանաձևը թե դա ոնց պետքա տեղինն է նա եւ ադրբեջանը ոնց պետքա ապահովի նրանց անվտանգությունը եւ այդ մարտիկ վերադառնան իրանց սեփական տներ ինչը որ շատ կարեւոր է ըստ իր մասին խոսումա դոնալդ տրամփ իհարկե մենք հասկանում ենք որ տրամփը խոսումա այն պատճառով որ հայերի ականջները շոուի եւ Կալիֆորնիայի հայ բնակչությունը գնան ընտրեն տրամփին եթե ընդեղ ապրեին 2-3 միլիոն ադրբեջանցներ այս խոսակցությունները չէին լինելու բայց ընդ թեր ադրբեջանցներ չեն ապրում, այլ ապրում են միլիոնավոր հայեր։ Դժամը կա այս խոսակցությունը՝ թե հայերի աշհадրությունը իր վրա գravelու համար եւ նրանց ձայները գողանալու համար։ Մենք չենք կարծում, որ եթե նախագահ դարձավ Թրամփը, հայերը վերադառնալու են Արցախ հենց Թրամփի ակտիվ գործնեության պատճառով։ Այս ժողովը բաց սկսել է չհավատալ ոչինչին։ Մենք մենք հավատում ենք Ֆրանսիային, որ նա մեր լավագույն դաշնակիցն է եւ մենք երբեք Ֆրանսիայի դեմ դալվերին չենք մասնակցի եւ կաջակցենք մեր սիրելի ղորց ընկերուշը։ Մենք հավատում ենք Իրանին, որ Իրանը միշտ վերջ կլինի մեր կողքին, Սյունիքի միջանցք չի լինի եւ մենք հավատում ենք ինքներս մեզ ամենաղլխավորը եւ նույնիսկ եթե Ֆրանսիան եւ Իրանը ինչ-որ մի պահի հետ քաշվում մենք պետքա ունենանք մեր տարբերակներ, այսքան չպետքա ամբողջությամբ մեր հույսը դնենք Ֆրանսիա եւ Իրանի վրա, որովհետեւ սրանք պետություններ են, որոնք ինչ որ պահի կարող են ունենալ շահ եւ կարող են ունենալ վտանգներ, հենց Հայաստանին աջակցելու հետ կապված։ Միգուցե Իրանը չի ցանկանա, որ Հայաստանին աջակցելով ունենա քննիվներ Թուրքիայի, Ռուսաստանի կամ Ադրբեջանի հետ եւ ինչ որ մի պահի, ասի, այսքանով վերջ այլըս Հայաստանի մասին չենք խոսում, Միջանսկի մասին չենք խոսում, թող լինի այն ինչ որ պետքա լինի։ Եվ այդ դեպքում իր ամբողջ վստահություն Իրանին տված Հայաստանը կկանգնի լուրջ խնդիրների առաջ, եթե չունենա ապական ուժերի հիմնան վրա ինչ որ մի գործիքակազմ։ Իհարկե Հայաստանի հանրապետության այս պայմաններում երբ որ ռեսուրսներ չկան, ստեղծել ինչ որ զսպող գործիքակազմ եւ ազդել Հայաստանի հանրապետության դեմ տարածված ճնշումներին, բայց պետքա ամենի ճանդել։ Նույնիսկ այդ Հայաստանի ժողրդը պետքա պայքարի, պետքա պայքարի միջև վերջ որովհետեւ մենք 20 թվականին հասկացանք, որ բարեկամներ չեն լինում։ Բարեկամները լինում են ուժեղ պետության կողմը։ Եվ Հայաստանը, եւ որ թուլացավ, մենք տեսանք բոլորի դեմքը, թե ոնց Ռուսաստան դարձավ ադրբեջանի լավագույն բարեկամը, թե ոնց հայաստանից երես թեկեցին մի շարք պետություններ, հետո մենք ոտքի կի կանգնեցինք իարքը եւ սկսեցինք աշխատել հնդկաստանի եւ ֆրանսիայի հետ, նրանցից ձենք կնելով եւ հիմա ամեն ինչ կարծես գնումա դեպի լավ եւ ամեն ինչ լավը լինելու։ Եվ այսպես հushadrutyun հրատապ տեղեկատվություն միացեք մեր ալիքին եւ այս տեսանյութիդակ սեղմեք հավանել կոճակից, մենք անցնում ենք առաջ այդ կա կամամուլը ցնցել էր այն կադրերը որտեղ որ Փաշինյանը որ BRICS-ի գագաթնաժողովի ընթացքում խոսում էր Ալիևի հետ եւ ինչ որ մի պահ երկու երկրների ղեկավարները կանչեցին իրենց մոտ Արդղորձ նախարարներին, Բայժամովին եւ Արարատ Միրզոյանին, որը քննարկում են Երևի ինչ որտեղ ստացել է Բովանդակային բնույթ եւ այդ քննարկման ինչ որ պայմանավորվածություն փոխանցվելա հենց տեղում արդ գործնախարարներին, որբիսի նրանք դրանով զբաղվում։ Մենք մի բան ենք հասկանում, որ անկախ դժնամիտ ովա, Հայաստանի Հանրապետությունը ուզում է ապրի խաղաղության մեջ արևան պետությունների հետ առանց կրակոցների, սպանությունների եւ ունենք այն ինչ որ ունենք։ Մեծ ժառանգություն է հասել Հայաստանի Հանրապետության ներկայիս քարտեզը։ Մենք չենք կարող այդ կարտեզը ընդարկել փոփոխության, պո այն փոքրացնելը կամ այն մեծացնելը մեզ համար անհնարին է։ Եվ եթե մենք հաշվում ենք, որ դա մեզ համար անհնարին է, ապա ինչն է մեզ խանգարում, որ քննարկումներ եւ այլն եւ այլն տանեն խաղաղության եւ այս ժողովուրդ վերջապես դարավոր հակամարտությունից հետո դարերով զոհեր տալուց, արյուն թափելուց հետո Գոնը սկսի ապրել հիմա խաղաղության մեջ։ Իհարկե, Թշնամու հետ լեզու գտնելը բարդ է, բայց Փաշինյանը ստանձնել այդ պարտականությունը եւ կատարում է։ Նրանք կմեղադրեն, նրան դեմ դուրս կգան միտինգներ կանեն, բայց Հայաստանի հանրապետությունում շատ քիչ մարդիկ կան, որոնք կարող են այս պայծրությամ փոխարինել Նիկոլ Փաշինյանին։ Փաստացի մարդը ոչ талаնཅիր է, ոչ երկիր օրցանողա մարդը կրթված շատ լավ հասկանում է ինչից հետո ինչը եւ անումա դա եւ նույնուց է սկզմական շրջանում իր սխալները կապված էին նախ նրանից որ ինքը իշխանության մեջ աշխատելու փորձ ճուներ ու մի անգամից դարձավ վարչապետ հետո գլխավոր խնդիրը եղել էր նաեւ նա որ Հայաստանի հնարապետության ներսում իր դեմ արշավներ սկսելու համար ծախսվում են միլիոնավոր դոլարներ եւ անտառ Նիկոլ Փաշնյանին փորձում էին վնաս պատճառել նույնիսկ մի քանի անգամ տեղի աունեցել ԱՀԲ-իչության փորձեր ըndեմ իշխանական ներկայացուցիչների այսքան համ դրսից են խանգարում համ ներսից են խանգարում դրսի եւ ներսի ճշնամիներով պատված փորձումա երկիրը ճաղճից դուրս հանել եւ հայաստանի ժողովրդը պետքա այս հարցում աջակցի վարչապետին, որին որ որին, ինքը ընտրել է, որին նայev Բաղրատ Գալստանյանը այդ 680.000 շատ սիրելի հայ ժողովրդին մեղադրանքներ հնչեցրած, որ ձեր ճակատին գրված է, որ դուք հող եք հանձնել եւ այլն եւ այլն եւ դա գրելա Նիկոլ Փաշինյանը 2021 թվականին է տեղի ունեցել ընտրությ